Այսօր Արարոցյան Հակառակորդ Նարցախիղցամ սկսել է օթային եւ հրթիրային հարցակման հարցակում շփման գծի ամբողջ երկայնքով։ Վերջին ժամանակաշրջանում Ադրբեջանի ագրեսիվ ռիտորաբանությունը, լայնամասշտաբ զորավարժությունները, ԵԱՀԿ-ի կողմից առաջարկվող մոնիտորինգի, ըստ հատի տարկման մեխանիզմներից հրաժարվելը, ոչ այլ ինչ են, քան ակնհայտ վկայություն այն մասին, որ այս ամենը ծրագրավորված, նախապես ծրագրավորված հսկայացավալ սադրանք է։ Ինչն ուղղակիորեն ըտանգում է տարածաշրջանային խաղաղությունն ու անվտանգությունը։ Ղազախստանական բնակավայրերի ու ենթակառուցվածքների թիրախավորումը։ Հուլիսին Բաքվում ցույցերի ժամանակ մահ հայերին վանկարկումները։ Մեծամորի ատոմակայանի հртиրակոծելու պաշտոնական սպառնալիքը, աղագող փաստեր են այն մասին, թե ինչու ենք մենք հայերս խոսում էգզիստենցիալ իրավունքից, ապրելու իրավունքից եւ ադրբեջանցիների կողմից հայերի նկատմամբ էթնիկ ատելությունից։ <N -researchway> հուլիսյան մարտերն արդեն Հայաստանի պետական սահմանին այս ամենի համատեքստում արձանագրում են, որ Ադրբեջանի համար, са ոչ միայն Իլհամ Ալիևի բռնապետական իշխանությունը պահելու աղի օղորմջիքեր են, այլ առաջին հերթին մի ամբողջ ժողովրդի նկատմամբ, հայ ժողովրդի նկատմամբ ատելության հիմքով մահաբեր ագրեսիայի គիրառում է էթնիկ բնաջնջման փորձով, որին մեր արձագանքը միանշանակ է։ Արցախի հարցի ռազմական ճանապարհով ցանկացած փորձ հանդիպելու է ողջ հայ ժողովրդի կողմից համառժեք պատասխանի։ Հարգելի քանայք եւ մայրեր։ Դիմում եմ ձեզ կոչով, դիմում եմ խիզախության կոչով։ Անարժշտության դեպքում լինելու ենք մեր զինվորների կողքին առաջնագծում։ Մի անգամ չէ որ պետության ընդածքում ցույց ենք տվել, որտոք ունենք մեր հայրենիքը անարիք պահելու եւ հաղթանակներ գրանցելու հարցում։